Սիզը սուբրաչ են բանը, որ ամեն մարդուդ են բանը, Սասիր մայրիկ բալի դվեշին նամակ են, կարթամի գուշ լասի, ծնված օրիս հիշատակ է, այդ սերդում է դվահի։ Սրվա եկ աշխար ողպատի ծամուր, այսպես էր բախտիս վիճանգն ես ինչպես հանեմ, զարդերես ում բադմեմ, դարդերիս դարմա մորս գտնեմ, այսպես էր բախտիս վիճանգն ես ինչպես Yeah.
Aramızda neymiş?